Սինքրոն շարժումներ, արագ ռիթմեր, բարձր երաժշտություն ամերիկյան ֆիլմերից մեծ ծանոթ սթրիթ արտը հիմա նաև հայ երիտասարդների մշակույթն է։ Հիփ-հոփի հայաստանյան առաջին փառատոնը 135 մասնակից ունի։ Հիփ-հոփի սիրահարների թիվը մի քանի անգամ ավելի մեծ է, հանդիսատեսի նստարանները լիքն են, դահլիճում ասեղ գցելու տեղ չկա։ Մրցույթից առաջ թիմերը մարզում են մկանները։ 18-ամյա Նարինեն Արմադա թիմի ավագն է։ Միայն աղջիկներից կազմված խմբի հետ պարում է 1 տարի։ Պոլիտեխնիկի ուսանողուհուն ոգեշնչել են հոլիվուդյան ֆիլմերը։ Այսօր եկել է ուժերը չափելու Վրաստանից եւ Իրանից ժամանած իր տարեկիցների հետ։ Իրենց չխնայելով մարզվել են, վստահ են, որ կհաղթեն։ Իհարկե թույլեր եւ ուժեղներ ամեն տեղ էլ իրաչափով կան, բայց ինձ թվում է մեծ չի տարբերությունը, կարող ենք հասնել Եվրոպային թեկուս մի քանի տարի հետո։ Ժյուրին գնահատում է ոչ միայն շարժումների ներդաշնակությունը, այլև ներկայացման բովանդակությունը։ Երիտասարդների երևակայությունն այստեղ սահման չունի, բովանդակությունը բազմազան է։ Երևանյան այս թիմը, օրինակ, Փարի լեզվով ներկայացնում է չար ու բարի տիկնիկների պատերազմը։ Այս մեկի թեման բանակային առօրյան է, սակայն համընդհանուր ուշադրության կենտրոնում Արմադայի աղջիկներն են։ Առաջին անգամ ու ամեն ինչ այնքան լավ է ընթանում, որ զարմացած են նույնիսկ կազմակերպիչները։ Ծրագրավորված էր արդեն 1 տարի, հա։ Վերջին անգամ Վրաստան մեկնեցինք, այնտեղ հաջողություններից հետո վերադարձանք ու արդեն 1 տարվա ընթացքում սենց պրոցեսը ընթացքով գնում էր, պատրաստվում էր, ամբողջ մրցաշարի մեջ սպորտային բան կա, ներվ կա։ Եվ շատ հետարքիր անցնում։ Անցած տարի Վրաստանում հայկական թիմերի հաջող ելույթից հետո իր հայաստանյան բենեֆիսին անհամբեր սպասում էր վրացահայ Ռոնի Վարդանյանը։ Առաջին անգամ է Հայաստանում։ Նրան հայրենիք է բերել հիփ-հոփի հանդեպ գիրքը։ Я знал, конечно же, бибоев в Армении танцуют некоторые, но не знал, что так хорошо. Даже если проиграю, мне все в кайф. Սակայն ամենադժվար գործը ժյուրիինն է։ 6 օրիգինալ կատարումներից առանձնացնել լավագույն 4-ը դժվար է, իսկ ամենալավին առավել եւս։ Ժյուրին կատարում է որոշումը։ Արմադան արժանանում է բոլոր 5 դատավորների ամենաբարձր գնահատականին։ Արսեն Դումանյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։